Հարցերը շատ են ձեր մոտը, թե ինչուց ելնելով քսես, որ Սամվել Կարապետյանը կկրե, ժողովուրդ Սամվել Կարապետյանը կարող է Նիկոլ Փաշինյանին կրվի մեծ դեպքում, եթե ինքը Սամվել Կարապետյանը այդ ցանկությունն ունենա։ Հակառակ դեպքում մարդ, ով այսօր ունի արդեն 13.4% ռեյտինգ, հələ քարոզ արշավ չկա, հələ կուսակցություն չկա, то есть մենակ անցյալից ելնելով մարդիկ արդեն կան կվստահեն։ Չի կվստահեն, որտեղ այնտեղ կա կերպար, բարեգործի կերպար, ինչ կուզեն մնաք այդ բարեգործի կերպարը։ Երկրորդը շատ կարևոր հանգամանք է, Սամվել Կարապետյանը միակ հայն է, ով որ դատապարտվել է եկեղեցում պաշտպանելու խոսույթի համար։ Սա եւս կարևոր խնդիր է, то есть ժողովրդին կանոնի մեջ չէ, վերջի մարդիկ հասան քսեն այս մարդուն տարան փագին եկեղեցու համար, то есть տեսեք շատ մարդկանց կրնանք ասեն քաղաքական բանդարգյալներ, բայց Սամվել Կարապետյանը եկեղեցուն է պաշտպանել, չէ՞ որ իրանց մյուս թեզերը, եթե վաղ ուզենան կպցնեն փող լվանալ, մյուս իրանց ստադարանն ապացուցեց, որ Սամվել Կարապետյանը փողեր լվացման հետ կապ չունի։ Եվ երրորդ կամ չորրորդ ամենակարևոր ֆակտորը, այսօր բոլոր քաղաքական ուժերը, որոնք որ ելել են ոտքի, չգիտեմ, պայքարելու մյուս փողի պես ժողովրդական լեզվով ստասովկա կտեսնին, խոսքը կերտա, որ այդ խոսած 70-100 միլիոն դոլարի մասին, ով ինչ կպծրավ պրինցիպի, այս կարգավիճակն է, то есть Սամվել Կարապետյանը այդ խնդիրը չունի, ու շատ կարևոր է, որ ժողովրդի մեջ այսօր մտածոր Սամվել Կարապետյանը իր ընտանիքով մշտապես եղել է հայերի կողքին ամեն մի պահ, դժվար պահ, վերջը ակնկալիք չունի ստեղի ստանալու, չէ՞ որ Սամվել Կարապետյանը դեռևս մինչ այս քաղաքական խժդժոցներն էլ կայդարեր, եթե կա Հայաստանում ներդրման խնդիր անգամ 0% եկամտաբերությամբ, դա էլ են պատրաստ ստանալու, то есть հիմա հասկանում եմ, չէ՞ որ այստեղ ֆինանսը շատ կարևոր դեր է խաղում։ Ուղղակի ես ինքս ճիշտ ասած չեմ հասկնա, դեռևս չեմ կարող գուշակեմ, մեր շարժման գրասենյակների խնդիրը իրանք ավելի ճիշտ կեղնեն, դու դիգիմ տեսակետս է, որպես հիմնադրամ եղնեն ու փորձեն լուծեին խնդիրները, այն խնդիրները, որոնք որ կա այսօր ժողովրդի մոտ է, ոչ չէ, բերեք մեր բանը վրա ֆիքսվենք, հա, հոգնել է ժողովուրդ այն մարդկանցից, ովքեր որ 5 տարին մի անգամ ընտրություններից ընտրություն կուկակ սմենք եկել ենք ցեզի փրկելու։ Մարդիկ կուզեն որ հմի եղնի ու շատ կարևոր է որ մարդկանց մեջ է այս հուսահատությունից հետո այս 7 տարիների կամ 30 տարվա հուսահատությունից հետո հույսը վերջապես նորից զարթնի։ Սրա լրիվ հնարավորությունը Սամվել Կարապետյանն ունի։ Հիմա խոսենք դրա մասին։